Մենք ալիքում արդեն 100-ից ավել ենք, 150-ին մոտ։ Ինչ կտրուկ սկսեցիր։ Բարի գալուստ բոլոր նոր մարդկանց։ Մի հատ տաք տեղ նստեք, ժողովուրդ ջան, պոպկորնով բանով։ Նայեք ինչ ենք անելու։ Կարող է թեյով, սուրճով ավելի էսթետիկ էլի, պոպկորնը մի քիչ կինո ենք մենք։ Ճիշտն ասում ես, կուզեի ասեի հաց բերեք, դրեք, սես հավեսով, սես բորշ բերեք, հացով, սես թաթքը կերեք, բայց դու լավ, դու ավելի էսթետիկ բան ասիր։ Բարի գալուստ բոլոր նոր մեր բաժանորդներին, բոլոր հին բաժանորդներին էլ բարև ձեզ, դուք էլ տաք տեղում նստեք։ Շատ շնորհակալ ենք, որ միացել եք մեզ։ Հուսանք հետաքրքիր կոնտենտ ենք ապահովում ձեզ համար։ Միշտ փորձեք լայք դնել, կամ թե լայքը կրնաք չդնեք։ Կարևորը կոմենտ գրեք։ Կոմենտ, հա, կոմենտ գրեք։ Մեկնաբանություն, լավ, վատ կապ չունի։ Եթե ինչ-որ բան կնկատեք, որ ավելի լավ մենք կարող ենք անել, խնդրեմ, Կամ ինչ-որ գրեք։ վիդեոների մտքեր, առաջարկներ, մենք բաց ենք։ Այո, 150 բաժանորդը YouTube-ի մեջ այնքան շատ չէ։ Ընդհանրապես շատ չէ, բայց մեզ համար շատ է։ Ընդհանրապես շատ չէ, բայց մեր համար արդեն այս, նու, ես կզգամ ինչ-որ հենց մի միլիոննիկ յութուբեր ենք մենք։ Իսկ մի նայեք այսօրվա վլոգը։ Այս սկզբում ա լինելու, տես ինչ խաբս տվեցի։ Ինձ խաբել էր, ասել էր վերջում ա լինելու։ Անայդ, այսօր ամսի քանիսն է։ 2-ը։ Ինչի՞։ Փետրվարի։ Ինչ է լուսավոր է այսօր։ Գնացինք, սկսվեց մեր օրը, չնայած վաղուց էր սկսվել, բայց սկսվեց վլոգը։ Անայդ, այսօր լուսավոր է, չէ՞։ Արև է, բայց ծագող արև է։ Ծագիկ է, հա։ Եթե արև է, ձմռանը եթե արև է, նշանակում է ցուրտ է։ Տրամաբանություն չկար սա ինչպես։ Դադու։ Հատեչ գիտես տատիկն ինչ է սարքե։ Ինչ։ Երթանք նայենք։ Գնանք, գնանք։ Հմիսիկ ինչ է։ Զեֆիրը վրինն է։ Ինքը զեֆիր է, զամբյուղ է, զամբյուղի մեջ ինքը մարմելադ է ու լրիվ ծաղիկները, ամեն ինչ զեֆիրից է։ Հմիսիկ սաղ ուտելու է։ Լրիվ ուտելու է։ Ես կրնամ ուտեմ։ Չէ, խաբվել է։ Կրնամ գոնե կռեմից թեթև ուտեմ։ Կռեմ չկա, ինքը զեֆիր է։ Այս կողինն է կռեմ, չէ՞։ Զեֆիր։ Արի հələ տես հələ տատիկն ինչ է սարքե հələ։ Պուպուսյաց է։ Այդ է։ Այդ է։ Հա։ Կսիրուն ծաղիկներ են։ Ուստեղած որն էր զեֆիր։ Շոկոլադնի վրան է զեֆիր է։ Շատ համեղ տորտ է։ Դու ինչ կսես, ադես։ Դե։ Այդպես։ Ստեղած ի՞նչն է ուտելու։ Լրիվ ուտելու է։ Բաժակ շոկոլադ է, բաժակն արդեն շոկոլադ է, մյուսը զեֆիր է։ Այս մի օրը մեր համար է բան սարքը, բաժակ ուտենք։ Հա, բայց լավն էր, չէ՞։ Շատ։ Ես միշտ երազել եմ, օրինակ, վարդեր ու բաժակ ուտեմ։ Դուք երազած կլինես դու, հաստատ։ Չէ, լավն էր, շատ հետաքրքիր վարդեր ու բաժակներ։ Հա, շատ սիրում։ Դուք էլ եկեք։ Radiohead։ Խումբ, որը ես շատ եմ սիրում։ Խումբ, որի շնորհիվ ենք մենք ծանոթացել եւ ամուսնացել եւ ունեցել այս բաժիկը։ Այո, հավատացեք, դա է։ Անայդ, էս վարի փրփուրն ինչ է որ։ Փրփուր է։ Նայ, վարան փրփուր է էլի։ Սաբոնով է սարքե։ Ատեսես։ Հələ նայել է, ով է։ Նկարում ենք ռեակցիա վիդեո Արտաշեսի մասնակցությամբ։ Առաջին վիդեոն, այո, առաջին վիդեոն է սա։ Շալվարը ներքել։ Շալվարը ներքել։ Իջնես, հիմա։ Չելենջ, որի թրենդային ժամանակ անցել է, բայց մենք նոր ստացանք առաջարկը նկարելու, որքան կխանդես, եթե։ Ես տալիս եմ հարցը։ 1-ից 10 բալով, այո, ճիշտ է։ Առաջինը, եթե ես լայքեմ ինչ-որ մեկի բոլոր սելֆիները։ Ես էս challenge-ից հետո red flag պիտի դուրս գամ։ Նախօրոք ասեմ։ Ունենք այն ինչ ունենք։ Որքան։ 1-ից 10։ 8։ Եթե ասեմ ինչ-որ մեկը շատ հետաքրքիր է եւ դա դու չես։ 1։ Եթե ինձ գրեն ուշ գիշերով ու ես ժպտամ էկրանին։ Այս հարցը, ասես եմ, այս հարցին պատասխանել ինչի չեմ կնա, որովհետև գիշերը երեխուն քնցնելուց հետո իրա դեմը Միստր Բինն է գա, ինքը չի ժպտա, ինքը արդեն ինքը ուժած բառ է, так что հաջորդը։ Story է անում ուրիշի հետ, բայց քեզ չի նշում։ Անայդը տարին 3 անգամ story կենը, եթե չհաշվեն գրքային էջը։ Իր անձնական էջի մեջ տարին 3 անգամ կենը, որից 2 անգամը ես կենեմ, իրան կնշեմ, պրոստը ինքը բան քշերը կենը։ Դե լավ, այդքանը red flag չէր։ Բայց իրականում red flag է։ Իրականում red flag եմ, պրոստը վիդեոյի դեմ չեմ համեստ պահեցի։ Ավելին ասեմ, իմ red, ես էլ հերիք չէ red flag եմ, վրա սվաստիկա է կա, այդ տիպի, ես կատաստրոֆիկ տիպ եմ։ Անայդ բիտը պահես։ Համառոտ մեր այսօրվա պլանների մասին։ Հիմա մենք գնում ենք Վեստերոս, որպեսզի գնենք Բուկվալավկի։ Հիմա մենք գնում ենք Վեստերոս, որը գտնվում է Շվեդիայում։ Լավ երգեցի, չէ՞։ Ինչ երգեցի։ Հա։ Դու առհասարակ լավ ես երգում։ Չէ, ասեմ։ Իմ գլխից որ եղբայր սուպերստար գիտես ինչ կենեի։ Ինչ կենեի։ Մի Գարիկ Սոնա չի ելնի, Գարիկ Մրդոկ է ելնում։ Է, ինչ ես ասում, Գարիկ Մրդոկ։ Շրջագայությամբ կգայր Շվեդիա։ Ափսոս։ Ճակատագիր։ Ճակատագիր գիտես գեշ բան է։ Բայց գիտես ինչն է խնդիրը։ Ինչն է խնդիրը։ Չէր բռնև всё-таки մի բանը մտեղ։ Դու տղա ես։ Իսկ Սոնան աղջիկ է։ Սոնան աղջիկ։ Տեղից հետևություն։ Ես կարող էի լինել։ Հա։ Ափսոս տաղանդ չունեմ։ Ոչ տաղանդ ունեմ, ոչ էլ սլուխ։ Չբռնեմ մի դառնամ երգիչ։ Դառի։ Բր Գրեմի շահեմ, կեսը քեզի կուտամ։ Գրեմի։ Հա։ Կտրես կտաս։ Հա։ Որ բաժանեմ, քեզի կուտամ կեսը։ Нажитое имущество։ Нажитый, да։ Անայդ մտնենք ստեղ բենզին լցենք, բայց գիտես ինչ է ստեղ։ Դե բենզինը լավն է, երեք տղեկով խմում ենք։ Համ էլ շաումով է։ По полям, по полям, синий трактор едет к нам. У него в прицепе кто-то песенку поёт. Давай. Поёт. Ինչ կա, նայում եմ ուղղակի այս բազմազան, ինչ սիրուն են, Աստված իմ։ Հələ, գեղեցկություն, հələ։ Ինչ ժամանակ այսքան սիրուն բաներ այստեղ չկային։ Ինչ ռեբրենդինգ եղավ, ավելի են սիրունացել, հələ։ Ինչ սիրուն նվեր է։ Երեխայի համար վերցրել ենք այսպես բան։ Լողավազանի պամպերսիկ։ Ցիկ պապային, նայ։ Նայ, պապան է։ Նայ, պապան է։ Հələ ցիկ արա պապային։ Հա, ապերն է։ Անահիտ, ցուցադրես, թե մենք ինչ գնեցինք այսօր։ Նայեք, այս երեխու լողանալու շորիկն է, բոդին։ Բայց լողավազանում նաև պետք է պամպերս, ինչ էր անունը դուր։ Պամպերս պլավկի։ Ունենք նաև սա։ Եվ դա ինչ է նշանակում, որ մենք ինչ ենք անելու վաղը, այսինքն եկուց գնալու ենք լողավազան։ Նայեցիք, ժողովուրդ ջան, այսօրվանը։ Լավ անցավ։ Հիշեք այն սկզբից, որ մենք խոստացանք, որ լավ կանցնի։ Խոստացանք, չէ՞։ Խոստացանք։ Լավ անցավ։ Դե մի հատ կոմենտ գրեք։ Ինչպես այն սկզբից ինչ ասացի, լավ կամ վատ կապ չունի։ Դե ես երթամ մոնտաժ անեմ, Դե գնա Աբլոմովը, տեքստը գրա Աբլոմովի։ Տեսնենք վաղը։ Տեսնենք վաղը։ Այսինքն հեկուց։